խնդիրը ոչ թե այն է ես հրաժարական կտամ, թե ես հրաժարական, չեմ տա խնդրին այն է, թե ժողովուրդը կկործնի իշխանություն զևաորողի իր կարգավիճակը, թե կպահպանի։ Ես չեմ կարող թույլ տալ, որ ժողովուրդը կործնի իշխանություն զևաորողի եւ իշխանության տիրոջ իր կարգավիճակը։ Եվ ես ազգային ժողովի ամբիոնից հարց բարձացրի։ Իսկ ինչու այդ ուժերը չեմ պահանջում արտահայտ խորթանական ընտրություններ։ Նրանք ասում են դու կկեղծեք։ Նրանք ունեն որևէ փաստ, որ ին վարչապետության օրոք թեկուզ մի ձայնի կեղծիկ տեղի է ունացել որևէ ընտրությունում։ Դա ասում են կարիք չունեի 2018-ին կեղծելու, հիմա գուցե գնա այդ կարիք։ Կարիք գուցե, բայց մենք գիտենք, որ այն ուժերը որոնք ուզում են, ասես ասած, խլեն ժողովրդի իշխանությունը, մենք գիտենք, որ նրանք իրենց գործունեության ողջ ընթացքում զբաղված են եղել ընդრა կեղծիկներով։ եւ իշխանությունը պահել են ընդრა կեղծիկներով։ եւ ի վերջո եթե ժողովրդի ցայնը կկեղծվի, ժողովուրդը դիդի ինչ անել։ ժողովուրդը դիդի ինչ անել։ Բարոյն վարչապետ բացի այս քաղաքական ուժերը ձեր, ոչ թե հերաշարականի, այլ ձեր հերացման մասին, կառավարության հերացման մասին խոսել է նաև նախագահ Արմեն Սարգսյանը, Կաթողիկոսները։ Օրինակ նախագահը ասում է, որ երկրում կա քաղաքական ճգնաժամ, որը պետք է հանգուցալուծվի եւ փողոցում կանգնած մարդկանց թվով պետք չէ դատել այդ ճկնաժամի մեծ կամ փոքր լինելը mm -hmm. դուք ի՞նչ է կարծում իսկապես այս իրավիճակում դรามաբանական չէ որ օրինակ լինի փոփոխություն գոնե վարչապետի եւ լինի անցումային կառավարություն ինչպես օրինակ նախագահն է առաջարկում թեկուս դե ոչ այն ուժերի կողմից որոնք այսօր փողոցում են ում պետք է ներգրացնի այդ իշխանությունը Ու՞ն պետքաներ։ Հենց այդ է։ Ես գիտեք, երբեմն աշխատանքային մակարդակում, աշխատանքային մակարդակում մենք այս process-ը կոճում ենք այսպես ասած 엘իտար բունդ, որի իրական նպատակը իշխանությունը ժողովրդից խլելն է։ Որովհետև հարցը հետևյալն է՝ ժողովուրդն է ձևավորում իշխանություն թե ինչ որ մարտիկ փաք փաք սենյակներում պայմանավորվածություններով ձևավորում են իշխանություն ըստ էության ի՞նչ է առաջարկում ասվում է որ եկեք այնպես անենք որ յողորթե չձևավորի իշխանություն այլ իշխանությունը ձևավորեն ինչ որ խմբեր 엘իտար խմբեր փաքսենյակներում փակակումներում փակ որոշումների հիման վրա սրանում է Անբողջ խնդրեմ։ Ես արդեն ասացի, որ համարում եմ ինձ ժողովրդի, ժողովուրդը այդ կարքավիճակը տվել է իっぱ։ Դուք ասում եք, որ կան խմբեր, որոնք մարդիկ, ովքեր պահանջում են իմ հրաժարականը։ Բայց կան մարդիկ, ովքեր նույնպես հրաπαրական արտահայտում են, ովքեր ինձ իսկ պահանջում են հրաժարական չտալ։ Հետևաբար իմ հարցը ելին նույնն է։ Ինչու այդ մարտիկ նրանք ովքեր կարծում են որ պետքա լինի փոփոխություն ինչու իրենք չեն պահանջում արտահերտ խորթանական ընտրություններ որև մեկը կարող է բացատրել ինչու իրենք չեն պահանջում արտահերտ խորթանական ընտրություններ ո՞րն են սրանք պահանջում ընտրություններ երբոր մարտիկ սկսում է էմոցիոնալ մեծ ֆոն կա բայց դรามա արել դรามա արել ես արտընտրությունը վազմեն Մանուկյան ասում է դեռ 1 տարի առնվազն ընտրություններ հնարավոր չի անցկացնել Դրա համար ես ասում եմ, եկեք կենտրոնանանք իրավիճակը Հայաստանի շուրջ կայունացնելու եւ Հայաստանում կայունացնելու վրա եւ մտածենք հետագա անելիքների մասին։